ուղղությամբ է թույլատրվում բեռնատար ավտոմոբիլի երթևեկությունը՝ դեպի աջ, դեպի ձախ և հակառակ ուղղությամբ։ Տվյալ իրավիճակում շարունակել երթևեկությունը միայն բեռնատարի անցումից հետո։ Զիջել ճանապարհը բեռնատարի վարորդին պարտավոր չենք։ Ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին ՀՀ օրենքի համաձայն, երթևեկությունը սկսելուց առաջ տրանսպորտային միջոցի վարորդը պարտավոր է ստուգել արգելակային համակարգի և ղեկային կառավարման սարքինությունը, անվադողերի պահպանաշերտի նախշանկարի մնացորդային բարձրության համապատասխանությունը սահմանված նորմերին (բոլոր թվարկվածները)։ Վերադասավորվում է համարվում տրանսպորտային միջոցի զբաղեցրած երթևեկության գոտուց երթևեկության սկզբնական ուղղությունը պահպանելով դուրս գալը, տրանսպորտային միջոցի գծանշված երթևեկության գոտու սահմաններում զբաղեցրած շարքից երթևեկության սկզբնական ուղղությունը պահպանելով դուրս գալը նշված երկու դեպքերում, տրանսպորտային միջոցների շահագործումն արգելվում է, եթե չեն աշխատում տրանսպորտային միջոցի կառուցվածքով նախատեսված ապակեղողիչները, տրանսպորտային միջոցի շահագործումն արգելվում է, եթե չի աշխատում պահեստային անիվի բռնիչը, խախտված է հետին կամրջակի կիպարների հերմետիկությունը (երկու դեպքում էլ)։ Այս ճանապարհային նշանը թույլատրում է երթևեկել միայն նշված կամ ավելի բարձր արագությամբ։ Տվյալ իրադրությունում պարտավոր է վարորդը ճանապարհը զիջել բեռնատար ավտոմոբիլին (պարտավոր է)։ Այս ճանապարհային նշանը պարտադրում է զիջել ճանապարհը հանդիպակաց երթևեկող վարորդին նեղ հատվածներում, որ ցուցանակով կիրառված նշանի ազդեցությունն է տարածվում 3,5 տոննայից թեթև թույլատրելի առավելագույն զանգվածով բեռնատարի վարորդի վրա (B և G տարբերակները)։ Խաչմերուկը երկրորդը կանցնի կապույտ ավտոմոբիլը։ Այս իրավիճակում ձախ շրջադարձ կատարելիս կանցնենք խաչմերուկն առաջինը, որ տրանսպորտային միջոցներին է թույլատրվում երթևեկությունը դեղին և կարմիր ավտոմոբիլներին։ Ինչպես պետք է վարվի վարորդը մոտենալով խաչմերուկին՝ կանգ, գիծ, գծանշման և լուսացույցի կանաչ ազդանշանի պայմաններում։ Շարունակի երթևեկությունը խաչմերուկով առանց կանգառի։ Թույլատրվում է ավտոբուսների կանգառն ու կայանումը բնակավայրերում, երթևեկելի մասի ձախ կողմում միակողմ երթևեկության ճանապարհներին։ Թույլատրվում է արդյոք մարդկանց փոխադրումը քարշակվող ավտոմոբիլում։ Թույլատրվում է թեթև մարտադար ավտոմոբիլում, կապույտ և կարմիր գույնի առկայծող փարոսիկների և հատուկ ձայնային ազդանշան միացրած տրանսպորտային միջոցներին մոտենալու դեպքում վարորդը պետք է իջեցնեն արագությունը և զիջեն ճանապարհը նշված, ինչպես նաև դրանով ուղեկցվող տրանսպորտային միջոցների անխոչնդոտ անցումն ապահովելու համար։ Կարմիր գույնի առկայծող փարոսիկի միացրած, կանգնած վիճակում գտնվող տրանսպորտային միջոցին մոտենալիս տվյալ ուղղությամբ երթևեկող ընդհանուր օգտագործման տրանսպորտային միջոցների վարորդները պետք է կանգ առնեն և շարունակեն երթևեկությունը թույլատրություն ստանալուց հետո։ Տուժածի որովայնի վրա բաց վնասվածքից օրգանների արտնկման դեպքում պետք է արտնկած օրգանները ծածկել մաքուր խոնավ գործվածքով և պոլիէթիլենային թաղանթով։